Քաղաք Վանաձոր, Բարույր Սևակի անվան, HIV 30 դպրոց, 3-րդ դասարանի աշակերտուհի Գոջուկյան Ռուսաննայից, Ավետիսյան Գայանեից. Նամակ զինվորին. Բարև հայ զինվոր, իմ քաջ հերոս, մենք հպարտ ենք ձեզանով, հոգով ու սրտով միշտ ձեզ հետ ենք, աշխատեմ ամեն ինչով նմանվել քեզ, իմ զինվոր եղբայր, իմ հպարտություն ու պարծանք, հարդ քեզ, հայ զինվոր, որ անմնացորդ նվիրումովդ չխնայեցիր անգամ ամենատաղ կյանքը։ Ամենատանկ կյանքը չխնայեցիր։ Ցավին ու հպարտության արդյունքներով սպասումով Նորմալ է, նորմալ ժողովուրդ ջան։ Զվելու է։ Սպասումով բոլորի հաղթական վերադարձին։ Դե ժպտա հայ զինվոր, քո հաղթական ժպիտով մի ողջ հայ ազգ է պարտանում։ Ավերջ փառք քեզ, հայ զինվոր, հարգանքներով Ռուսաննայից։